2000 քսան թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի դեմ սանձազերծված պատերազմի ընթացքում պաշտպանության բանակին ցուցաբերած աջակցության համար նախագահ Արայիկ Հարությունյանի համապատասխան հրամանագրով պարգևների են արժանացել ուղևորափոխադրումներ իրականացնող Ստեփանակերտ սերվիսի աշխատակիցները։ 3 երեկոյան է կայացել պարգևատրման արարողությունը, որին ներկայ էր նաև Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը։ Ընկերության վարորդներից 8 հոգի արժանացել է մարտական ծառայություն մեդալի։ Նախագահի անունից նաև շնորհակալագրեր են ստացել աշխատակիցները։ Արցախի ներդրումային հիմնադրամն էլ իր հերթին դրամական պարգևով է խրախուսել՝ յուրաքանչյուրին 150 000 դրամ։ Ինձ համար նշանակություն ունի պարգևը, թե պարգևը, եթե խնդիրը դրված է մեր առաջ, պետք է մենք կատարենք։ Եվ ապրիլյան պատերազմում եւ այս պատերազմում մենք բոլորս կատարենք մեր պարտքը։ Գիշերը թե ցերեկը ամեն ռոպեի մենք պատրաստ ենք եղել մեր արջի դրած խնդիրները կատարել։ 44 օրվա ընթացքում առաջին հերթին Ստեփանակերտ սերվիս ՊԲ-ն մասնակցել է տարհանմանը, այնուհետև մոբիլիզացիային բանակի։ Իհարկե շատ բարձր պարգև է բոլոր աշխատողներին։ Ես թվումա այդ աշխատողները վաստակել են այդ նվերը, յոք վաստակել են ու արժանի են։